Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, Ռուսաստանի Դաշնությունը արգելել է շուրջ 1 միլիոն ջերմուկի շշի խմբաքանակի մուտքը, որ Ռուսաստանի Դաշնությունը սա անելու էր, կարծում եմ ոչ մեկի համար գաղտնի չէ, բայց հարցս ուղղված է ուժեղ տղերքին կամ իրենց ռուսաստանցի ուժեղ առաջնորդին։ Բա բան չունեք ասելու, սիրելիներ, բա չեք ուզում ապացուցեք, որ դուք Ռուսաստանի Դաշնությունից ուղղված չեք։ Գոնե մի տառ չունեք ասելու այս առումով։ Բա ասում էիք. Մենք ուժեղ ենք լինելու Մոսկվայում։ Չէ, դուք մի բանում եք ուժեղ, դուք մի դրամանոց վարչապետեր չեք, դուք 30 արծաթանոց հայրենիքը ծախողներ եք եւ պատրաստում եք մեր հայրենիքը վաճառել։ Այն մարդիկ, ովքեր պատրաստում են ձեզ ձայն տան, իրենք էլ իրենց երեխաների ապագան պետք է հաշվի առնեն, վաճառում են թե չեն վաճառում, կամ այդ ինչ ձև ուժեղ մարդիկ եք, որ այդ ձայնագրությունների մեջ բոլորի ցավիկը թողել էիք խեղճ Սամոն էր տանում, կամ այն տղու, խեղճ տղու աներոջը, որ ասում էիք դմբուլիկ, բա ոնց է գնալու համոզեք, որ ինքը ձեզ ընտրի։ Մեկ էլ այն որ զանգել էիք Մոսկվայում ձեր համար հարց պետք է լուծեր, այդ մարդը բողոքում էր, որ ինքը հայ է ու Սբերբանկում պրոբլեմներ ունի, ու ասում էր դուք կարաք այդ պրոբլեմը լուծեք, այդ մարդու պրոբլեմն էլ լուծեք, չէ՞ որ դուք ուժեղ էիք Մոսկվայում։ Բագրատը քո։